Մտածեմ, որ դա այդքան էլ այդպես չի։ Ու առհասարակ Դաշնակցության վերջին տարիների առնվազն գործունեության Պարոն Դանիելյան, Պարոն Դանիելյան, հիմա այդպես էմոցիոնալ բաներով չէ։ Հիմա դուք ելույթ էիք ունենում, ոչ մեկ չվրդովվեց, խե գրում չգիտեմ։ Շատ լավ, նեղացավ գնաց պարոն Դանիելյան։ Համեցեք, պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Եվ այնուամենայնիվ Ոսկեպարի եկեղեցին մնացել է Հայաստանի սահմանազատված սահմանից ներս, պարոն Դանիելյանի այդ սրբազան կոչված, չգիտեմ ինչի շարժումը նկատի ունեմ էլի, բայց շարժման այդքան էլ նման չէր, դրա բոլոր թեզերը ակնհայտորեն սուտ են դուրս եկել։ Այդ շարժումից վերջնարդյունքում մնացել է գարգրկած ինչ որ մի հատ ֆոտո, ուրիշ բան չի մնացել դրանից։ Ինչևէ, բանակցային գործընթացի ողջ ընթացքում ընդդիմությունը խոսում էր հետևյալի մասին, ասում էր. միակողմանի զիջումներ են, միակողմանի զիջումներ են, միակողմանի, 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 ասենք բան է իրեն բուֆետում միկրոալիքային վառարանը, որ աշխատողները բացում են, բացում է իր ընդդիմության տենց ելույթներ մեջից միացած, ասում էր միակողմանի, միակողմանի, միակողմանի։ Պայմանագիրը հրապարակվեց, մեջը միակողմանի տառ անգամ չկա։ Այս 20 օրա, չէ, 20 չէ, շատ, արդեն 30 օրից ավել անգածման են գալի, մի հատ միակողմանի դրույթ գտնեն, մինչև հիմա չեն գտել։ Այս քառօրյայի սկզբում, այս քառօրյայի սկզբում եկել էին, ասում էին, հեսա կխոսանք, կխոսանք այդ ամսի 8-ից, այսօր ըստ երևույթին այդ խոսալու օրն է, եւ օ հրաշք, լեռը մուգ ծնեց։ Չնայած լեռը չգիտեմ որքանով է տեղին ասված։ Ասում է, Շուշի Հադրութ էիք խոստանում, բա եկեք, բա բան ասեք, ժողովուրդ ջան, Շուշի Հադրութ խոստանալու մասին էլ, մնացածի մասին էլ մենք բազմիցս ասել ենք, մենք մեր սխալները ամենաշատն ենք խոստովանել առհասարակ։ Ասում եք 18-ից հետո ձեր քաղաքականությունը, ձեր էսը, ձեր էնը, հա, ժողովուրդ ջան, մենք մեր սխալները հասկացել ենք, մենք մեր սխալները բարձրաձայնել ենք, մենք ինքներս ներողություն ենք խնդրել մեր հանրությունից, որ Տիկին Վարդան, մենք ներողություն ենք խնդրել հանրությունից այն պատճառով, որ նաև ձեր կողմից պրոպագանդվող բաների տակ ենք եղել, որ այն մոդելի մեջ ենք եղել հայրենասիրության, որը մեր համար գրված է եղել կայսրությունում, որ այո, ինքներս դրա կրողն ենք եղել։ Մենք ինքներս դա ընկալել ենք։ Ու մենք ինքներս հասկացել ենք մեր սխալը ու ներողություն ենք խնդրել դրա համար։ Մենք հո դուք չենք, հասկանում եք, մենք ինքներս մարդ ենք, մենք ինքնահայեցում ունենք, մենք գիտենք, որ մենք սխալական ենք, մենք գիտենք, որ այդ սխալները կարող են հետևանքներ ունենան ու ունեցել են ցավոք սրտի այդ սխալները հետևանքներ, բայց դուք դա չունեք։ Հասկանում եք, դուք ասում եք, մենք ստեղից մենք խաղաղություն ենք ուզում։ Մենք էլ ենք խաղաղություն ուզում, մեզ նոր բան է, հասկացել են, որ իրանց ռազմատենչ ռետորիկան էլ ընդհանրապես ոչ մեկի են, ընդհանրապես ոչ մեկի պետք չէ, այս աշխարհում մի հատ բան ունեին, արտգործնախարարի թեկնածու ունեին, պրոֆեսոր Խաչիկյան, հիշում եք, երբ որ ելույթները դնում էին, բան էին անում, տենց քուր արագ բան, սենց բաներ էր խոսում, այն օրը տեսանք ադրբեջանական բանին հարցազրույց է, ասում է, Հայաստանն ու Ադրբեջանը вообще սահման պետք է չունեն։ Տենց ընդհանրության մեջ պետք է լինեն, ոնց որ Եվրամիությունում է։ Իրանց դեմքն է, հասկանում եք, այտենց միանգամից այդ կտրուկ սուր ազգայնականությունից անցել են մի հատ չգիտեմ ինչի։ Պրոֆեսոր Խաչիկյանը դա դուք եք, հարգելի գործընկերներ։ Դուք պրոֆեսոր Խաչիկյանն եք, բոլորով, այսպես համախումբ պրոֆեսոր Խաչիկյանն եք դուք, սիրելիներս։ Բայց սա էլ դեռ մի կողմ ախր։ Ասում եմ, մենք խաղաղություն ենք ուզում, մենք ամենաշատն ենք ուզում, մեզնից շատ ոչ մեկ չպետք է ուզենա ու չի ուզում։ Դե Գառնիկ Դանիելյանը գալիս է ստեղ, ասում է, չի կարա հայկական եկեղեցու կողքը լինի ադրբեջանական գյուղ։ Դե ժողովուրդ ջան, էդ ա ձեր ուզած խաղաղությունը։ Էդ ա ձեր ուզած խաղաղությունը։ Էս էլ ընդդիմություն է, ճիշտ է, այդքան էլ չեք հասկանում, որ ընդդիմադիր պատգամավոր լինելը եւս պատասխանատվություն է։ Դեռ լավ չեք դա գիտակցում, չեք գիտակցում, որ ձեր խոսքերը դաժե որպես ընդդիմություն հետևանքներ ունեն Հայաստանի Հանրապետության համար, դա այդ մտքին դեռ չեք հասել։ Բայց դուք պատկերացրեք, դուք իշխանություն ելնեք ու Գառնիկ Դանիելյանը գա իշխանական պատգամավորի կարգավիճակով ստեղից հայտարարեց, չի կարա հայկական եկեղեցու կողքը լինի ադրբեջանական գյուղ։ Էդ ա ձեր ուզած խաղաղություն։ Քանի րոպե կտևի այդ խաղաղությունը, որին մենք հասել ենք, եթե դուք հանկարծ գաք իշխանության, գաք այս ամբիոնի մոտ որպես իշխանություն ու հայտարարեք, չի կարա հայկական եկեղեցու կողքը լինի ադրբեջանական գյուղ, որովհետև երբ որ այդ եկեղեցին սարքվում էր, Ադրբեջան չկար։ Այս թեզով քանի րոպե կտևի, հարց եմ տալի, քանի րոպե կտևի մինչև իշխանական պատգամավորը գա այս ամբիոնի մոտ, այդ թեզը արտասանի ու վերջ։ Քանի րոպե կտևի խաղաղությունը դրանից հետո։ Ես ձեզ վստահեցնում եմ, տենց 5 րոպե չի տևի, մինչև Ադրբեջանում չհայտարարեն առաջին կարգի բան, պատրաստակամություն։ 5 րոպե ուղղակի չի տևի։ Էդ է ձեր ասած խաղաղությունը։ Հասկացել եք, որ մարդիկ խաղաղություն են ուզում։ Հասկացել եք, վերջապես հասկացել եք։ Հասկացել եք, որ նաև չեք կարա ձեր վրա վերևից դրսից դրված է, որ պետքա ուրիշ գիծ առաջ տանեք։ Հասկացել եք, որ չեք կարա ակներև այդ գիծը առաջ տանեք։ Հիմա մտածում եք բան անեք, ոնց անեք, որ սենց թեթև տեղավորվեք այդ խաղաղության հովանոցի տակ, բայց նաև սրա հետ միասին այդքան էլ չհեռանաք, էլի այն գծից, որ վաղը մյուս օր մարդ ես, մեկը բերի դրսից ձեզ իշխանություն տա, բան անի։ Չի լինում տենց, ժողովուրդ ջան։ Եթե խաղաղություն եք ուզում, խաղաղությունը մենակ մի լուծում ունի։ Երբ որ տարածաշրջանի երկրները ճանաչում են իրար տարածքային ամբողջականությունը, ձեր ասածը այն է, հա, խաղաղ ապրենք, ամեն ինչ լավ լինի, բայց Ադրբեջանն էլ չլինի։ Էլ ինչ։ Էլ ինչ եք ուզում։ Չի կարելի, տիկին Վարդյան, ցավոք սրտի ձեզ համար։ Ինչևէ, սա ձեր ստերի ընդամենը, ընդհանրապես այդ թեզերի, այդ խաբկանքի, այդ ամեն ինչի մի մասն է ընդամենը, ժողովուրդ ջան, մի մասը։ Երեկ ամենավառ օրինակը բերեցի, ասում եմ, տիկին Վարդան, հուլիսի 10-ին գրել եք. Դաշնակցական երիտասարդի տնից գտած նռնականման առարկան պլաստմասից է, ստրայքբոլի համար է, ստրայքբոլի համար է, սիսեռի հատիկներով ա։ Տիկին Վարդան, քննչական կոմիտեն հրապարակել էր միայն մեկ լուսանկար նռնականման առարկայի։ Տիկին Վարդանյան, ձեզ նախազգուշացում, պատգամավորից ներողություն կխնդրեք ձեր ելույթի ժամանակ անունով դիմելու համար, ամբիոնից ելույթ ունեցող, հետո կշարունակեք։ Չէ, ես Ես ձեզ նախազգուշացում, հաջորդիվ դուք ձայնի իրավունքից զրկվելու եք։ Խնդրում եմ, հանգիստ նստեք եւ հետևեք ելույթին։ Բայց իմ անունը տվեց պարոն Արշակյան, տիկին։ Ես ներողություն եմ խնդրում, ես իմ անունից չեմ նեղվում, ես իմ անունը շատ սիրում եմ։ Հասկանում եմ, պարոն Ալեքսանյան, բայց մենք այստեղ ազգանուններով ենք իրար դիմում, կարծում եմ դա էթիկայի նորմերից է բխում, ոչ թե նրանից, որ մենք խուսափում ենք մեր անուններից։ Համաձայն եմ, նիստը վարողը կանոնները սահմանում է, չեմ վիճարկում բնավ, նիստից դուրս կարող եք ինձ հանգիստ դիմել իմ անունով, ես իմ անունը շատ սիրում եմ ու հպարտանում եմ նաև դրանով։ Ինչևէ, տիկին Վարդան, ձեր տեքստը վերաբերվում էր հրապարակված լուսանկարին։ Դուք հայերեն գրել եք հրապարակված նռնականման առարկայի լուսանկարը, իրականում մեջը նռնակ չի, պլաստմասից սիսեռով խաղալիք է ստրայքբոլի համար։ Ասում եմ, փորձաքննություն է եղել, ժողովուրդ ջան, այդ հրապարակված նկարի մեջի առարկան մարտական F1 նռնակ է։ Տիկին Վարդան ասում է, բայց գիտեք, դա ձեր ասածը չի, դա ես ճիշտ է տենց եմ գրել, բայց այդ մեղադրանքը, այդ մարդկանց ահաբեկչության մեղադրանք չեն առաջադրել։ Ջանդամի չեն առաջադրել, ուրիշ մեղադրանք են առաջադրել։ Ես ահաբեկչության մեղադրանքի մասին եմ ստեղից խոսացել։ Ես ասել եմ, քննչականը հրապարակել է լուսանկար, որտեղ կա F1 նռնակ, դուք գրել եք, որ այդ հրապարակված լուսանկարի մեջի առարկան պլաստմասից սիսեռով հատիկների համար է։ Միշտեղից ասում եք այլ մեղադրանք է առաջադրվել, բա ջանդամի թե այլ մեղադրանք չի առաջադրվել, հազար ներողություն ես բառի համար, իհարկե։ Ես։